Լսեք, մենք արձագանք տվել ենք, մենք արձագանք տվել։ Երբ որ դուք խոսում եք այնտեղ պահվող անձանց մասին, ավելացրեք, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, որը որ ամեն տարի, ամեն ամիս, ամիսը մեկ ինչ որ գործողության հետևանքով մարդ է վերադարձնում Հայաստանի Հանրապետություն։ Մենք չենք, ասենք, գլուխ գովում, բերան ծռում, ինչ որ մեկին փորձում լավը թվալ, չգիտեմ, քաղաքականության մեջ տղամարդ խաղում։ Մենք գործ ենք անում եւ այդ գործի հետևանքը այն է, որ արդեն ընդամենը 19 հոգի է մնացել հաստատված Ադրբեջանի բանտերում։ Իսկ այդ մարդիկ, ովքեր որ մեծ-մեծ խոսում են, ինչ են արել Հայաստանի Հանրապետության համար կամ հենց այդ նույն մարդկանց համար։ Այդ մարդկանց պատճառով է, ովքեր, կարող եմ վերջացնեմ, այդ մարդկանց պատճառով, ովքեր որ մեզ քննադատում են, որ մենք ունեցել ենք 44 օրյա պատերազմ, որ այդ մարդիկ հիմա բանտում են։ Հենց որ այդ մարդիկ, ովքեր որ մեզ հիմա փորձում են քննադատել, թող լռեն, թող լռեն։